Ինչպես կարելի է բացատրել, որ 100 տարի այս աշխատանքը չի դարված։ Մեր սպյուրքի իրականության մեջ։ Հիմա ասիդյութը, ուրեմն ուրիշ դյութը, իրավախիտական նյութը, հասկային բերք է։ Ինչու ատպես։ Միջև այսօր, եպա, միջև այսօր, 100-րդ դարելիցը, ինչպես դոնեցինք։ Նույն գենովով գոգո, ցեղասպանության, և ոչ թե բռնակախտի, ցեղասպանության, փարոյական ճանաչումը մուրացինք, նույնիսկ 100-րդ տարելիցին։ Եվ ասիկա կնկատենք հայրենասիրական մեծ աշխատանք, մենք մուրալու բարդավոր չենք, մենք վստահ ենք, որ ցեղասպանություն եղավ, բռնահանում եղավ, Արևմտյան Հայաստանը զարթուեցավ, մենք պետք ունենք մուրալու, որ մենք պիտի մուրանք, և աշխարը շատ լավ գիտե, աշխարի բոլոր մեծ դերությունները շատ լավ գիտեն իրականությունը, նույնիսկ մեզ մեզ ավելի լավ գիտեն, որտեղ իրենց արդաքի քորտոս տխարարության արխիվներում մեջ, այնպիսի փաստեր կան, իրենց տեսմաններում ղրգած դերակրելում մեջ, այնպիսի փաստեր կան, զորս մենք դաղավին չենք կրցած բացահայտել։ Վահակն Դադրյանը փորձած է մաշմը անոնցվել, երախտա շատ աշխատանք կատարած է, սակայն մեր քաղաքական ղեկավարությունները ոչ պետական, ոչ կուսակցական, ոչ մեկ քորս տեսած են, արդյունավետ, օգտակար և ավանդինած են ցեղասպանության լոկ փարոյական ճանաչումին վրա։ Բանը չի նշանակել, ցեղասպանության լոկ փարոյական ճանաչումը կնշանակի, իրավունք ունիք, եղել է ադանք բան, գծավինք, բայց արնելիք չունիք։ Մենք արնելիք կուզենք, մենք հայրենիք կործուցուցինք։ Ուրեմն, թե ինչու մեր վերքնը, երկու շարլակ մի գոր, այսօր, երբ որ մխոսին գոր, Հայաստանակ երթրոն կաղաքականության մասին, ինչ կնշանակ է, Հայաստանակ երթրոն կաղաքականություն ասին Արևելյան Հայաստանի, Արևմտյան Հայաստանը մործեք, ամեն ինչ Արևելյան Հայաստանին համար։ Ուրեմն թավաթրություն Արևմտյան Հայաստանի, թե միշարբակ մի գոր պարեկամ, ոչ, մենք ըսպիրկա երթրոն կաղաքականություն կբաղանչենք, նախ ըսպիրկը պետք է վերադիրանա իր իրավունքներուն, և ըսպիրկա երթրոն կաղաքականությամբ միավորված և հզորացած ըսպիրկը շատ ավելի օգտակար դրնա ըլլալ Արևելյան Հայաստանին, քան այսօր, իսկ եթե մենք մի ենք Հայաստանա երթրոն կաղաքականություն բարենք, ըսպիրկը կմեռնի ժամանակի ընթացքին, 10, 20, 30, 40, 50 տարբեր, ըսպիրկ չի մնար, ուրեմն ըսպիրկա երթրոն կաղաքականությունն է, և ըսպիրկա երթրոն կաղաքականության հայաբահվանումի ջիքին փուն շարժարիտը Արևմտյան Հայաստանի ազատակրթյան հարցն է, երբ որդուն հայ գեցի, հայ մնա գսեց կոր, հայաբահվանում գնե, ինքնանպատակ պետք չէ մնա հայաբահվանումը, հայաբահվանումը սիրույն, հայաբահվանումը բարար փոցակցություն է, քաշողականություն պետք է, բայց եվ որ ասես որ դարակին Արևմտահայտյուն կա, որ դարակրված է իր հայրենիքեն, հայրենազրյալ է, եվ պետք է վերաթարնա իր հայրենիքին, ուրեմն Արևմտյան Հայաստանը պետք է ազատակրվի, և ադոր սիրույն հայ պետք է մնա, հոս դրամապանական շոշապելի նպատակ մգա հայաբահբանումին։ Ինչ որ եմ, չեմ ուզել երկալել, ես խոսկսսսսսի պանախոսություն բինչին եմ գամպար, բայց շատ կարևոր հարց մնե ասիկա, վերք մնե, որ կշարնակվի, որ տշպախտապար։ Իս համեստս 30 տարի քիրքով, հոտվազներով, հրապարակային ելույթներով, հանդիսություններով, այսինչով, այնինչով, հետապնդեցի դարակիր Արևմտահայտյան համաշխարհային կոնգրես ըսվածը, դարակիր Արևմտահայտյունը միացնելու երթրոնական, ներկայացուցչական, իրավական միակ լիազոր կառույցի մեջ, որպեսզի միջազգային իրավական անձնավորություն ունենա, այդ կառույցը միայն
գրնա հայկական թադ բահանջել միշտ փոլոր հայ թադի հանցնախումբերը փամը չեն նշանակել գուսակտություններ այսիշներ այնիշներ համայնքաբետներ ինչալ ընեն այնքան ադեն որ գետրոնական չեն ներգայացության չեն այսիկան ընդրովի չեն եւ իրավական միակ լիազոր ներգայացուցիչը չեն չեն գնար խոսիլ արևմտահայաստանի եւ արևմտահայկյան անունով հայ իրականության մեջ մինչեւ այսօր միակ շարժումը որ ներգայացության հանգամանք ունի այսինքն քվեարկությամբ մեջ դեր եղած է արևմտյան հայաստանի հանրապետությունն է որ 17837-ը քաղաքացի արձանագրած է արևմտյան հայաստանին Եվ 17837-ը քաղաքացիները ընդրած են 64 հոգինոց պարլմանը։ Ասի առաջին բանն է, երևույթն է։ Եվ մեր ավանդական գուսակցությունները թեմ կգենան որ այս շարժումին։ Որներ իրենք չնին, է ընեիք։ Մենք ես եմ իմ ընգերներ սկաղապարագից, մեզ մեզ մարդիկ մտավորականներ ասի, իմա չեմ ուզարանուններ մինչև Կարուս Խանենց Տեհրան, մինչև Արամայիս Միրզախանյան, մենք դարակիր արևմտահայկյան համաշխարհային կոնգրեսը համահայկական օրեն ընելու փորձրինք եւ երբեք նախաձեռնող մարմին կամ այսիչ արմիջ չկազմեցինք, ասացեցինք, որ համահայությունը համահայկականության ոգիով շնորհալի դառնա եւ Բոլորը միասին դնախացերնեն եւ բոլորի համասայնությամբ մենք սխալած ենք։ Մենք հայ ժողովրդի ամիապանությունը նկատիպ չեն կրած, ութոպիան ունեցած ենք, որ մենք կխոսենք, կպացադրենք, կլուսապանենք, կկրենք, վաղը կհասկնան բոլորը եւ բոլորը ձեր թերքի գուդար եղերը։ Իսկ այս մարդիկը ամբողջին չսպասեցին, մասնագիեն սկսան։ Արցախի մեջ հիմնեցին ասկայի խորուրդ արևմտյան Հայաստանի Արցախի ասկայի խորուրդ եւ պաստորեն աշխանելու սկսան եւ ստեղծեցին ընդրովի պարլմանը Անշուշտ այս թիվը բավարար չէ 10 միլիոն հայկյան 8 միլիոնը արդասահման է 20 միլիոնը 2 միլիոնը Հայաստան է այսինքն հայության 80%-ը ներգրավցնող ըսմիրքին համար 17837-ը թիվը բավարար չէ։ Ներկայիս ըստ իրենց բավարարելու վկայության 22000-ի բարձրացած է քաղաքացիներու թիվը։ Եվ ամեն մեկը անստատուխ դնի։ Ես ալունիմ արևմտյան Հայաստանի քաղաքացի եմ։ Նյութաբես նկար է, իր պրոպագանդը շատ նկար է, այսինքն քրեթ է պացակայ է, անհատական նախաձեռնություններով ցկված է, ինչպես այս ձեռնարկը։ Ուրեմն այս մարդիկը 2004 թվականին հիմնված են, 2014-ին ընդրած են իրենց առաջին պարլմանը և հարաճիկա դարի 4 տարի հետո Բիդենդրեն երկրորդ նոր պարլմանը եւ գահավադան որ միջև հարաճիկա դարի թեկդեպեր ամիսը ուր պիտի գայանա երկրորդ ընտրությունները պարլմանին թիվը պիտի հասնի շատ ավելի բարձր թիվի միջև 30,000-ի եւ սակայն Արմենակ Աբրահամյանը ինձ եսար եթե ըսվիրկի գարելությունները Այս նպատակին համար թրվին, այս թիվը դրնա 10 և 100 շատ գաղ ժամանակի մեջ, բայց թշմախտապար մեր ամիապան ժողովուրդը չի հետևիր թրական պաներու, արդակին ցուցատրական ցևական բոնջուխներով կխապվի, մենք չոջուխները բոնջուխներով կխապենք, մենք չապահաս չի թարձակ
Թշվախտը բարձր անքաբաց է քաղաքական օրեն։ Անքաբաց ժողովուրդ է դեր, մեր ժողովուրդը քաղաքական օրեն։ Եվ ամենեն կարևորը, մինի վերջացնեմ, որտեղ գտնամ ես կամերով խոսել այս մտի մասին։ Յանքս ապոտ 30 տարի ես այս գործին տրած եմ։ Ամենեն կարևորը Սմիրկա հայ այն արևմտահայ հայ ժառանգները, որոնք այսօր կան, եթե չգիտակցին իրենց դարակիրի հայրենազրկյալի ինքնության, ոչ մեկ կոչ դրեսնեն։ Այն օրը, որ մենք հաջողինք թասիարակել, արթնցնել, ըսկացնել, գիտակցին տալ, որ թուն դարակիր ես, թուն հայրենազրկյալ ես, եւ պետք է հայրենիք վերադառնալու համար աշխատիս եւ պայքարիս, այն դեմ հարցերը կփոխվին։ Սակայն ես ամեն անգամ, որ դարակիր արևմտահայություն կգրեմ, շատ մթերթերու խմպակիրները կփոխեն Սմիրկա հայ գնեն։ Հիմա գիտակցոր են գնեն, թե անգիտակ ծափար գնեն, չեմ գիտեր։ Սակայն նույնիսկ եթե անգիտակ ծափար գնեն, քաղաքական դքիդության հետևանք է։ Բայց եթե որ սա քրող օտվազակիրը դարակիր արևմտահայություն գսեգոր, ուրեմն հստակ փամմսել գուզեգոր, որ դարակիր արևմտահայությունն է, որ հայրենազրկված է։ Մյուսը Սմիրկա հայը հայրենազրկված չէ, իր գամքով, իր ազատ գամքով առանց ճնշումի դակ գտնվելու իր հայրենիքը ցկած եւ դուրս կացած դարապնակ է, դարակիր չէ։ Հայաստանի խորհրդայնացում են հետո այս արդահոսքը դուրս ելողները դարապնակ են, դարակիր չեն, ասոնք չեն գրնալ հայ թադի արևմտահայաստանի ազատական թադին զինվորը լալ, գրնալ պատարությունները լալ, անոնք որոնք համահայկական հայրենասիրություն ունեն, բայց չախճախիչ մեծամասնությունը չի մտածել, չի մտածել, որովհետև արևելահայաստանը ինքը չի մտածել արևմտահայաստանի մասին։ Հայաստանի արևմտահայաստանի իշխանավորները մորցած են